Բարև ձեզ, մի հատ հետաքրքիր բան եմ նկատել Իստայեմում, որոշեցի պատմեմ։ Ուրեմն, օրինակը բերեմ տան պահով, բայց շատ հայտարարություններին սա վերաբերվում ա։ Օրինակ, տուն ենք տեղադրել վաճառքի 50 000 դոլարով։ Վաղը ուզում ենք գինը սարքել 100 000, ասենք, որոշել ենք էդքանով վաճառենք։ Գնորդը, երբ որ մտնում ա կայք, հին գինը տեսնում ա։ Ու սա շատերը չեն սիրում, ինչի, որտեւ չեն ուզում հին գինը տեսնի։ Կարող ա զանգի, ասի՝ դե 50 ա եղել, լավ են գնով տուր, կամ ասի՝ դե որ 50 ա եղել, կարող ա վաղը նորից 50 դնի ու նոր առնեմ, հա։ Շատերը չեն ուզում սա երևա, բայց երևում ա։ Ու նկատել եմ ինչ են անում, որպեսզի չջնջեն հայտարարությունը ու նորից դնեն նոր գնով, մի քանի անգամ, ոնց որ, եթե չեմ սխալվում, 10 անգամ գինը փոխում են։ Այսինքն դնում են 100 000, 101 000, 100 000, 101 000, ոնց որ 10-րդից հետո էլ են հները, ավելի հին գները չի երևում, ու գինը բերում են այդ իրանց ուզած միջակայք։ Չգիտեմ ճիշտ են անում, թե չէ, ուղղակի էս երևույթը տեսել եմ, ասեցի պատմեմ։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։